Բարև ձեզ հարգելի ռադիոլսողներ, եթերում ձեր փաստաբանը հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօր մենք շարունակելու ենք համավարակի պայմաններում տարբեր իրավունքների ոտնահարման հետ կապված հաղորդումների շարքը եւ այսօր մենք խոսելու ենք երեխաների իրավունքների մասին, երեխաների իրավունքների պաշտպանության մասին, մասնավորապես համավարակի պայմաններում եւ մեր հյուրերն են Ռոզա Սոլոմոնյանը, սոցիալական աշխատանքի փորձագետ, մանկական զարգացման հիմնադրամ, ինչպես նաեւ Մարգարիտա Տեր-Հովհաննիսյանը, Հով երեխաների կենտրոնի բազմամասնագիտական թիմի ղեկավար։ Բարև ձեզ հարգելի հյուրեր։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Մինչ հաղորդումը սկսելը, մինչ մեր զրույցը ավելի շուտ սկսելը բացելը, ես կցանկանայի որպեսզի դուք ներկայացնեք բռնությունը փոխենք սիրով արշավի նպատակը, որովհետև ձեր կազմակերպությունները ներառված են այդ արշավի մեջ եւ այսօր այդ արշավի մեջ կան բազմաթիվ կազմակերպություններ, որոնք համագործակցում են հանուն մեկ նպատակի։ Խնդրում եմ ներկայացրեք սկզբից, եթե կարելի է համառոտակի ձեր արշավի մասին եւ իհարկե սկսենք մեր զրույցի թեմատիկ մասը։ Իհարկե, քանի որ եթե խոսում ենք երեխաների իրավունքների պաշտպանության մասին եւ մեր օրենքով եւ կոնվենցիայով, մենք գիտենք, որ նաեւ բռնությունից պաշտպանելու իրավունք ունեն մեր երեխաները եւ աշխատելով երեխաների հետ, ընտանիքների հետ, մեր կազմակերպությունները եւ համագործակցելով պետական պատկան մարմինների հետ, մեր ուշադրության կենտրոնում միշտ այն դեպքերն են ավելի շատ, որտեղ որ նաեւ երեխաները ենթարկվում են բռնության, դա կլինի հոգեբանական, ֆիզիկական, պարզապես անտեսում եւ այլն, եւ այս արշավը նպատակ ունի ավելի շատ կանխարգելել, որպեսզի հետագայում երեխաները զերծ մնան իմ կողմից նշված բռնության տեսակներից։ Փորձում ենք տարբեր, այսպես ասած, տեղեկատվական բուկլետներ, թերթիկներ ստեղծել, աշխատանք իրականացնել ընտանիքների հետ, համապատասխան կառույցների, ովքեր որ աշխատանք են իրականացնում երեխաների հետ, որպեսզի նվազագույնին հասցվեն այն դեպքերը, որտեղ որ մենք ունենք բավականին մեծ դեպքեր, որտեղ ենթարկվում են երեխաները բռնության, դա կլինեն ընտանիքներում, կրթական հաստատություններում, թե պարզապես համայնքում կամ դպրոցում։ Շատ լավ։ Մարգարիտա, դուք ավելացնելու որևէ բան ունեք։ Չէ, պարզապես կասեի, որ արշավի նպատակը ջանքերը համատեղելն է, ինչպես իմ գոլեգան նշեց, որովհետև բոլորս ենք առնչվում նմանատիպ դեպքերի հետ եւ ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ միաձայն ավելի հեշտ կարող ենք խնդիրներին լուծում տալ եւ նպատակներից մեկը հենց բոլորի ուժերը համախմբելը եւ արդյունքին հասնելն է։ Շատ բարի, շատ ողջունելի է այդ միավորումը եւ ես այսօր կուզենայի հատկապես խոսենք հետեւյալի մասին, քանի որ համավարակի պայմաններում պարզ է բոլոր պետությունները, միջազգային կազմակերպությունները, անգամ ոչ ոլորտի ակտիվիստները այսպես կոչ են անում միավորվել հանուն երեխաների իրավունքների պաշտպանության այս օրերին եւ նույնիսկ շրջակա միջավայրի ոլորտում ակտիվիստ Գրետա Թյունբերգն է ՅՈՒՆԻՍԵՖ-ի հսկայական աշխատանքներին այսպես մասնակցելու կոչ արել տարբեր ոլորտների մասնակիցներին, երիտասարդությանը եւ այդ աջակցությունը ներառում է սննդի մատակարարումը, առողջապահական համակարգերի դյուրացման հետ կապված կամ ուժեղացման հետ կապված մատչելիության դյուրացման եւ համակարգի մատուցվող ծառայությունների ուժեղացման, բռնության դեմ պայքարի եւ այլ հարցերի շուրջ։ Ինձ հետաքրքիր է այդ ձեր կազմակերպությունների կամ արշավի շրջանակներում այս առումով հենց համավարակի օրերին ինչ աշխատանքներ են կոնկրետ կատարվել, ինչ միջոցառումներ են ձեռնարկվել։ Այսպես է, ուրեմն նայեք, քանի որ ինքը հենց այդ նախաձեռնությունը իրականացվել է եւ գիտեմ, որ շվեդացի է, ով մոտավորապես $100,000, այսպես ասած, դոնեյթներ է, կազմակերպել եւ փորձել է ՅՈՒՆԻՍԵՖ-ի հետ աշխատանք իրականացնել։ Մենք էլի այսպես համախմբված բոլոր տեղական եւ միջազգային մեծ մասամբ կառույցներով եւ պետական մարմինների հետ եւ հենց մեր Տիկին Միրա Անտոնյանն էր համակարգում, ստեղծվեց այսպես արագ արձագանքման, կարելի ասել խումբ կառույցների, ծառայությունների, որտեղ այո հենց քննարկվեցին այն դեպքերը, որ համավարակի պայմաններում միջև համավարակը, եթե կային ընտանիքներ, որտեղ ռիսկ էր երեխաների այնտեղ գտնվելը կամ հնարավոր ռիսկեր լինեն, ապա ինչպիսի միջոցներ, ինչպիսի աշխատանքներ պետք է իրականացնենք եւ ինչպես անենք, որ ծառայությունների վերածածկ չլինի։ Այսինքն այն ընտանիքներից, որ նույնիսկ սկսած աջակցությունից, դա հումանիտար կլիներ, թե խորհրդատվություն եւ այլն, այն կազմակերպություններ, ովքեր որ պետք է իրականացնեն, մյուսները նույնպես տեղեկացված լինեն եւ փորձենք համագործակցված աշխատանքներ իրականացնել։ Մի քիչ ավելի իմ գոլեգան մանրամասն կնշի, բացվեց թեժգից եւ սոցիալական ոլորտի աշխատակիցների համար եւ առողջապահության ոլորտի աշխատակիցների համար, որի հիմնական նպատակը նաեւ կանխարգելումն էր, որ եթե դժվար իրավիճակում հայտնված կամ
բռնության ռիսկեր նկատեն նաև առողջապահության ոլորտի աշխատակիցները տվյալ ընտանիքներում, ովքեր որ իրենց կդիմեին, ապա իրենք կարող են տեղեկացնել այդ թեժկից հեռախոսահամարով եւ մենք էլի ոլորտի մասնագետներս փորձենք կամ հեռավար անհրաժեշտության դեպքում նաև այցեր կատարելով փորձենք աշխատանք իրականացնել նմանատիպ իրավիճակում հայտնված ընտանիքների երեխաների հետ։ Իսկ մինչ այժմ հնչած արձագանքները շատ են եղել։ Արձագանքները ընդհանրապես շատ են, դա տարբեր խնդիրների հետ ենք, այսպես ասած առնչվում, սկսած մեկուսած այն դեռ մոտ 2 ամիս առաջ, երբ որ ընտանիքները մեկուսանում էին եւ աշխատանք չունեին, այսինքն օրվա սննդի խնդիր ունեին լուծելու, եւ այսօր արդեն բախվել ենք այն խնդրի հետ, որ երբ որ արդեն ոչ թե մեկուսացած են, այլ հենց բարակակիր են ծնողները եւ գտնվում են բժշկական հաստատություններում, իսկ արդեն խնդիր ունենք տվյալ ընտանիքների երեխաների հետ կապված, այսինքն ով պետք է խնամքը իրականացնի, այս պահին կարող են մեր հաստատությունները, այսպես ասած, ունեն այդքան բաց տեղեր, որ կարողանան երեխաներին այնտեղ ընդգրկել, կամ ունենք այլ ընտանիքներ, որոնք որ կարող են այդ երեխաների խնամքը կազմակերպել, կարծում եմ, որ վիճակագրությունը ցույց է տալիս, որ եկել ենք, հասել ենք մի հատ այսպիսի խնդրի, որ պետք է մտածենք, ինչ պետք է անենք։ Ես կուզեի ավելացնել, գոլեգայիս խոսքին, այո, այդ ժամանակահատվածում, երբ որ նախաձեռնությունը եղավ ընտանիքներին որևէ կերպ աջակից լինելու, դա այն պիկն էր, երբ որ ընտանիքները իսկապես կողքից աջակցության, սատար կանգնելու, թիկունք ունենալու կարիք ունեին, իրականում մեր կառույցը այսպես թե այնպես ունի երեխաների պաշտպանության թեժգիծ, որը սովորաբար նաև ցանցի նախաձեռնություններով օգտագործում են, եւ ահազանգերը ստացվեց այնպես, որ սկսեցին ուղղորդվել այդ ծառայությանը, քանի որ ծառայությունը կար, իմաստ չուներ եւս մեկ անգամ ինչ-որ նոր բան ստեղծելու, այո, ահազանգերը շատ էին եւ բոլոր ահազանգերը չէր, որ վերաբերում էին պարզապես ինչ-որ նյութական աջակցություն ստանալուն։ Շատ դեպքերում պարզապես խորհրդատվության կարիք ունեին, ուղղորդման կարիք ունեին հասկանալու, թե նման հարցերը որտեղ դիմեն։ Հատկապես այն պահից սկսած, երբ որ պետական ծրագրերը, այս ժամանակաշրջանի հետ կապված, որոնք պետք է պատասխանեին COVID-ով առաջացած խնդիրներին, սկսեցին գործարկել, շատ ահազանգեր նաև վերաբերվում էին այդ ծրագրերից օգտվելու մատչելիությանը, այսինքն ոչ բոլոր դեպքերում էր, որ շահառուները կարողանում էին իրենց իրավունքները իրացնել, դառնալ այդ կոնկրետ ծրագրերի շահառուներ, այն ծրագրերի մասին է խոսքը, որոնք ավտոմատ կերպով չէին ներգրավում շահառուներին, այլ պետք էր դիմել, լրացնել համապատասխան փաստաթղթեր եւ դառնալ ծրագրի շահառու։ Այդ ժամանակահատվածում այո շատ էին նմանատիպ դեպքերը եւ կուզեմ անդրադառնալ նաեւ այն հարցին, որ Ռոզան բարձրաձայնեց, երբ որ կան ընտանիքներ, որոնք պարզապես ոչ միայն աջակցության կարիք ունեն, այլ երեխաների անվտանգությունը ապահովելու տեսանկյունից որոշակի ժամանակավոր ծառայությունների կարիք ունեն։ Կոնկրետ մեր կենտրոնը այս ժամանակահատվածում սկսված արտակարգ դրության առաջին օրից եղել է կարանտինային պայմաններում եւ մենք որևէ ելք-մուտք երեխաների տեղաշարժ կենտրոնից չենք կարողացել իրականացնել, ելնելով զուտ այն բանից, որ մեր մոտ շատ բաց չէր եւ տեստավորման համակարգը շատ լավ չէր գործում։ Այսինքն եթե անգամ դրսում կա երեխա, ով հնարավոր է որ ունենա որոշակի առողջական խնդիրներ, համակարգը որ կարողանանք տեստավորել, համոզվել, որ ինքը առողջ է եւ չի կարող վտանգավոր լինել առողջապահության տեսանկյունից կենտրոնի մյուս երեխաների համար, այդ երաշխիքը որևէ կերպ չէինք կարողանում ունենալ։ Այս կարգավիճակով մենք եղել ենք ավելի շատ փակ հաստատության նման, մինչդեռ մեր ծառայության տիպը ինքը ճգնաժամային կառույց է եւ 24 ժամ է բաց եւ շաբաթը 7 օր։ Մենք այդ մարտահրավերին առնչվել ենք այս ժամանակահատվածում եւ իհարկե խնդիրը լուծվել է, երեխաները դրսում չեն մնացել, բայց ապաստանվել են այնպիսի ծառայությունները, որոնք նման իրավիճակում հնարավորություն ունեն առանձին մասնաշենք ունենալ երեխաներին մեկուսացնել եւ ապահովել երեխաների շփումը, պահպանելով առողջության անհրաժեշտ կանոնները, առողջապահական կանոնները։ Մենք այդ մարտահրավերը ունենք եւ առ այսօր ունենք եւ եթե տեսնում ենք ինչ թվերով են, մետանում, աճ ենք տեսնում, խոսել դրա մասին, որ խնդիրը անցյալում է, ցավոք չէ։ Այո, ցավոք չէ եւ հարցերը որ դեռևս լուծում չունեն։
Այո, եւ հետեւյալ հարցս խնդիրները դեռ լուծում չունեն եւ ընթացքում խախտվել են եւ խախտում են մի շարք իրավունքներ երեխաների, եթե դրանցից մի քանիսին անդրադառնանք, դրանք բնականաբար հենց տեղեկացված լինելու իրավունքն է, որ այսօր ամենամեծ բախումը fake լուրերի հետ է կապված, ճշգրիտ եւ որակյալ ինֆորմացիա չի ստացվում եւ դրա ազդեցության ներքո կարող են ցակել այլ խնդիրներ, բռնությունից պաշտպանվելը եւս ակտուալ է, ինչպես դուք արդեն նշեցիք, բժշկական անվտանգության խնդիրն է այսօր մեկուսացման պայմաններում կամ ընտանիքի վարակագիր անդամներից չվարակվելու այդ վտանգը սպառնալիքը, կրթության իրավունքը, այնց հետաքրքիր է ձեր մոտեցումը այս իրավունքների պաշտպանության իմաստով, ինչպիսին է համարվում այս պայմաններում ներպետական օրենսդրությունը եւ արդյոք օրենսդրական փոփոխությունների առաջարկ հնչեցվել է կամ հատկապես որ իրավունքների, երեխաների որ իրավունքների զանգվածային ոտնահարման դեպքեր ականատես եղել, որոնց մասին կբարձրաձայնեք։ Վերջերս մենք, չգիտեմ, ես նաև ինքս բարձրաձայնել էի, երբ որ երեխան ենթարկվել էր բռնության ընտանիքում, եւ մենք մի շարք երեխայի հետ կապված հենց իրավունքներ, երեխաների հետ կապված իրավունքներ ոտնահարման հետ խնդիրների հետ առնչվեցինք, սկսած նրանից, որ այն մարդիկ, այն հասարակական կազմակերպություններ, ովքեր որ հայտնաբերել էին տվյալ երեխային, այդ իրենց լուսաբանումը, նկարներ, տեսանյութեր, այսինքն հենց երեխայի վերաբերյալ որպես բռնության զոհ եւ հետագայում նաեւ նույն կառույցները փորձեցին նույնիսկ պատկան մարմիններ, այսպես ասած պատգամավորներ տարածել, թե երեխան որտեղ է գտնվում, այսինքն եթե մենք խոսում ենք բռնության մասին, մենք պետք է զերծ մնանք բռնարարին տեղեկատվություն տալու, թե որտեղ է իր բռնության, այսպես ասած, զոհը։ Սկսած դրանից, վերջացած նրանից, որ ունենք կազմակերպություններ կամ առաջ են եկել ցավոք սրտի, որոնք այդքան էլ պրոֆեսիոնալ մասնագիտական էթիկայի կանոններին չեն տիրապետում եւ նույն օրինակ այս համավարակի պայմաններում տվյալ երեխան հայտնվել էր իրենց տանը մոտ 2 օրով։ Այսինքն մենք այստեղ նաև տեղեկատվության բաց պակաս ունենք նաև այն, այսպես ասած, գրանցված հասարակական կազմակերպությունների համար, որոնք որ պետք է գիտենան, ինֆորմացված լինեն, որ եթե հայտնաբերում են նմանատիպ իրավիճակում երեխա, գոնե եթե տեղյակ չեն ծառայություններից գործող արագ արձագանքման ճգնաժամային կենտրոններից, գոնե պետք է հենց սկզբում դիմեն ոստիկանություն։ Մենք այս խնդրի հետ բախվեցինք եւ թերևս շարունակվում է այդ տեսանյութերի, այդ նկարների դեռ տարածումը, այսինքն դեռ կոնկրետ երեխայի իրավունքների ոտնահարում է ու պետք է փորձենք, այո, չնայած բարձրաձայնել ենք, հուսանք, որ որոշակի աշխատանքներ կիրականացվեն, բայց մենք մի կողմից անելիք ունենք այն կառույցների հետ ովքեր ուզում են գրանցվել որպես հասարակական կազմակերպություններ, մի կողմից արդեն անելիք ունենք արկա եղած կազմակերպությունների հետ աշխատելու եւ մյուս կողմից պետք է հասկանանք, որ երեխայի իրավունքները ինչպես անենք, որ նմանատիպ պարագաներ չոտնահարվեն, որովհետև այո նմանատիպ ընտանիքներ հիմա այս մեր օրերին ունենք եւ ինչպես մեր գոլեգան նշեց Մարգարիտան, այս պահի դրությամբ մենք ծառայությունների խնդիր ունենք։ Այսինքն այդ երեխաներին պարզապես չենք կարող որևիցե ճգնաժամային կենտրոններում տեղավորել եւ բացի այդ չենք էլ կարող այդ երեխաների ընտանիքների հետ տետատետ աշխատանք իրականացնել, քանի որ կան ընտանիքներ, որոնք ունեն ցածր ծնողավարման հմտություններ, մակարդակ եւ չենք ասում, որ այո պետք է երեխաներին դուրս հանել եւ չվերադարձնել, բայց այդ ընտանիքների հետ լիարժեք պետք է աշխատենք, մասնագիտական, սոցիալական աշխատանք իրականացնենք, նոր երեխաներին վերադարձնենք եւ համավարակի այս պայմաններում մենք իհարկե ռիսկային է գնալ եւ աշխատել, ռիսկային է ոչ թե մասնագետների համար, այլ ռիսկային է հենց այդ ընտանիքն է, որտեղ դու մտնում դուրս ես գալիս եւ որպես մասնագետ ռիսկային ես այլ ընտանիքի համար։ Իսկ առցանցը ներողությունը թատելու համար իսկ առցանց աշխատանքի մոդել չի գործում իրենց հետ։ Առցանց աշխատանքի մոդել գործում է եւ ասեմ ձեզ, քանի որ մենք ունենք նաեւ ընթացիկ դեպքեր, այսինքն ունենք ընտանիքներ, որոնց հետ արդեն իսկ սկսել ենք աշխատել, իրենց հետ շարունակվում են առցանց աշխատանքները, նոր ընտանիքների հետ էլ հեռախոսազրույց, եթե կարիք է լինում նաեւ Zoom հանդիպումներ եւ այլն, բայց քանի որ եթե նոր հայտնաբերված ընտանիքներ են, մենք ունենք որոշակի ռիսկեր առցանց աշխատանքի ընթացքում, որի արդյունքը այդքան տեսանելի չէ։ Լինի հատկապես եթե մենք խոսում ենք այդ խոցելիության այն մասին, որ երեխան ենթարկվել է
օգնության, անտեսման եւ այլն, այս դեպքում կարիք կա հենց կոնկրետ իրենց հետ աշխատելու։ Բարի։ Շատ համամիտ եմ, ես կուզեի ավելացնել, համամիտ եմ Ռոզայեն գաղափարի հետ, որ կա որոշակի կասեմ, չգիտեմ, կամ անտեղյակություն ասեմ, կամ դաշտին չտիրապետել, որ այո, երբեմն լուսաբանման ժամանակ չենք պահպանում էթիկական կողմը, երբեմն շատ բաց խոսում ենք երեխայի անուն տալով, երեխայի պատկերը, ցույց տալով, մատնանշելով բնակության վայրը եւ որտեղ արդեն անձնական տվյալներ են խախտվում։ Այո, դա ոչ միայն բռնարարի տեսանկյունից ճիշտ չի, որ ինքը գիտի որտեղ է գտնվում իր զոհը, այլ նաև նույն երեխայի համար, որովհետև դա իր կյանքում մի փոքր դրվագ է, որը կանցնի, բայց գոնե թե բոլորեն հերոստատիտողներին ովքեր տեսել են, պատմությունը կմնա եւ շատ հնարավոր է, որ դրա հիման վրա ոչ ճիշտ լինեն ասոցիացիաները եւ վերաբերմունքը շրջապատիվ, եւ դա երեխայի կյանքի ընթացքում հետագայում եւս հանգամանք կարող է հանդիսանալ։ Միաժամանակ դուք ասեցիք որներ, որ ավելի դժվարացնում են, այս համաճարակի ընթացքում աշխատանքը, դա կառույցների հետ աշխատանքն է նաև, որովհետև լինում են իրավիճակներ, երբ որ օրինակ գտնում է երեխան ճգնաժամային կենտրոնում, երեխայի օրինական ներկայացուցիչը իր ծնողը կամ խնամակալն է եւ նրանից հետո նոր համայնքը իր համապատասխան մարմիններով, խնամակալության հոգաբարձության մարմիններով եւ համայնքային սոցիալական աշխատողներով, այստեղ եւս խնդիր ունենք, որովհետեւ հատկապես այն սկզբնական հատվածում, երբ որ հիմնական աշխատատեղերը փակ էին եւ մարդիկ իրենք էլ աշխատակիցներն են մեկուսացած էին, մենք որոշակի դժվարություններ ունենք, որովհետեւ ինչքան էլ երեխան մեր ծառայությունում գտնվում է եւ մենք իրականացնում ենք աշխատանք թե երեխայի թե ընտանիքի հետ, բայց որոշման կայացումը դա այն բանն է, որ իրականացվում է համապատասխան մարմինների կողմից, համայնքի, համայնքապետարանի եւ երեխաների իրավունքների պաշտպանության բաժինների կողմից։ Այդ առաջիկա շրջանում մի փուլ ունեցանք դժվարություններ համակարգի հետ, բայց ոնց որ փորձում ենք բոլորս ենք փորձում աշխատել, սովորել աշխատել ներկայիս մարտահրավերների համատեքստում։ Հարց տվեցիք, արդյոք առցանց աշխատանքը հնարավոր չէ կազմակերպել ծնողների հետ։ Ընդհանուր առմամբ համաձայն եմ գոլեգայից հետ, որ այո, հնարավոր է եւ շատ դեպքերում աշխատանքը տարվում է։ Սակայն, եթե խոսում ենք նաեւ հիմնարար իրավունքներից, կան իրավիճակներ, երբ որ երեխային կամ ծնողին առցանց աշխատելու տեսակը հասանելի չէ։ Այսինքն մենք ունենք շատ ընտանիքներ, որոնք որ ինտերնետ կապ չունեն, հեռախոսային ծառայության բավականին դժվար է, երբ որ դու պետք է հարցազրույց վարես կամ խորհրդատվություն տրամադրես, որտեղ քեզ պետք է աչքի կոնտակտ պահել, որտեղ պետք է դիտարկել խոսքի ընթացքում շահառույն, դու բոլորը դրա հնարավորությունները չունես։ Եվ բնականաբար աշխատանքի արդյունավետությունը ուզենք թե չէ, բայց որպես մասնագետ հասկանում ենք, որ չի կարող լինել այնպիսին, ինչը որ կարող է լինել ուղիղ, պես դեմ առ դեմ հանդիպման կամ գոնե տեսակապի միջոցով։ Եվ մենք ունեցել ենք նաև իրավիճակներ, երբ որ երեխաները տարական հասանելիություն չեն ունեցել նույնիսկ հեռավար դասերին մասնակցելու համար։ Փորձել ենք որևէ կերպ օգտակար լինել, փորձել ենք ակտիվացնել համայնքային կապերը, միգուցե հարևանի հեռախոսով, հետևել դասերին, միգուցե հարևանի երեխայից ով նույն դասը անում է սովորում դասերը իմանալ հանձնարարություններ անել, բայց սրանք բոլորը մարտահրավերներ էին, որ մենք հասկանում ենք, որ այսպիսով մեր պաշտպանության համակարգը որպես այդպիսին պատրաստ չէր, բայց հասկանում ենք բոլորս, որ սա արտակարգ իրավիճակ է եւ փորձում ենք հնարավորության սահմաններում անել այնպես, որ ծառայությունների որակը երեխաների համար չընկնի եւ կարողանանք անել այնպես, որ ցանկացած երեխա, որ ինչ-որ միտեղ մեր պաշտպանության կարիքն ունի, կարողանա օգտվել այն իրավունքներից, որը իրենն է։ Շատ երաշխիքներից, որը ինքը ունի։ Շատ լավ է, շատ գովելի այդ աշխատանքները, որ տարվում են, պարզ է, որ արտակարգ դրության պայմաններում շատ դժվար են։ Դուք նաև նշեցիք տեղեկացվածության խնդիրը։ Մենք այդ խնդիրը ունենք, հատկապես այս օրերին, իրազեկման բարձրացման մասին է խոսքը եւ այս առումով ՄԻՊ աշխատանքներին պետք է անդրադառնամ։ Մարդու իրավունքների պաշտպանի կողմից ուղեցույց է տպագրվել արտակարգ դրության ժամանակ իրավունքների վերաբերյալ, երեխաների իրավունքների, ինչպես նաև ձեռնարկ, ինչը իրենից ներկայացնում կ-ը։ Եվ այս առումով պետք է նշել, որ այնտեղ
խոցելի խմբերի մեջ չկան երեխաները, ինչպես եւ սկզբից էր այդ մասին խոսում։ Կարող ենք հիմա ասել, որ այդ խոցելի խմբերում են նաեւ երեխաները, թե դեռ շուտ է անկախաճող այսպես դինամիկայից թվերի ամբողջ աշխարհում եւ այս առումով այսպիսի ձեռնարկների կամ ձեր կազմակերպությունների կողմից նմանատիպ ձեռնարկների տպագրման կամ տարածման, զանգվածայնացման ինչ քայլեր են կատարվում եւ կարող ենք ասել, որ սա ի վերջո հասնում է իր հասցեատիրոջը, թե սա մնում է ի վերջո MIP-ի կայքում։ Այսպես ասեմ, իհարկե սկզբնական շրջանում չի նշվել, բայց դա երևի թե դիտարկել են հենց հիվանդության վարակվելու տեսանկյունից, բայց եթե նայում ենք մենք ամբողջական, սոցիալական ոլորտում, հենց առաջին խոցելիության մեջ գտնվող հայտնվածները դրանք երեխաներն են։ Այսինքն, եթե նույնիսկ դա չգիտեմ, վարակակիր են ծնողները, վարակակիր են ավելի տարեց մարդիկ, բայց այնինչ հետևանքներ կարող է թողնել, երեխաների վրա, մենք կարող ենք ասել, որ եւ այն ժամանակ եւ հիմա խոցելիության մեջ նաև ռիսկային խմբում են երեխաները, պարզապես այլ ոլորտներից պետք է դիտարկենք, ինչու հենց նաև կրթության ոլորտում խոցելի եղան եւ ինչպես Մարգարիտան նշեց, նույնիսկ դպրոցներ եղան մեր այդ համագործակցության արդյունքում պայմանական իրենց համակարգիչները այն ընտանիքները, որոնք որ չունեին, տրամադրեցին, որ նորից ետ վերցնեն եւ այլն, սկսած կրթականից, սոցիալականից, նույնիսկ այն մեկուսացման ժամանակ, ինչպես որ արդեն նշեցինք, որ երեխաները միայնակ են մնում եւ այլն, եւ արդեն հասել ենք նրան, որ այո, նաեւ վարակակիր են համարվում եւ COVID-ով հիվանդանում են նաեւ երեխաները։ Այսինքն եւ սկզբնական փուլում եւ միջանկյալ եւ հիմա երևս միշտ երեխաները խոցելիության շրջանում են գտնվում ցավոք։ Իսկ ինչ վերաբերում է նաեւ այդ ինֆորմացիոն տեղեկատվական, այո, մեր կազմակերպությունները եւ մեր կողմից եւ World Vision-ը եւ մանկական զարգացման հիմնադրամը իրենք էլ մենք ունենք համայնքային սոցիալական աշխատողներ, որոնց միջոցով այս տեղեկատվությունը, COVID-ի հետևանքները, ինչպես պաշտպանվել, ինչ միջոցներ ունենալ, ինչ միջոցառումներ կիրառել, ինչպիսի եւ այլն, ամբողջը մեր այն համայնքները, որտեղ ունենք համայնքային սոցիալական աշխատողներ, իրենք տեղեկացվել են, վերապատրաստվել են եւ հիմա բոլորը տալիս են, այսպես ասած, համայնքներին եւ ընտանիքներին իրենց գիտելիքները։ Նախատեսվում են նաեւ ուղեցույցներ եւ հենց մանկապարտեզների համար, որտեղ հենց մանկավարժները ավելի ինտերակտիվ կկարողանան երեխաների հետ աշխատելով փորձեն ներկայացնել համավարակը իրենց լեզվով երեխաների եւ խաղերի միջոցով տարբեր փորձեն երեխաներին էլ ապահովել, որպեսզի իրենք էլ կարողանան հետագայում իրենց պաշտպանել տվյալ համավարակից։ Ինչպես նաև մենք ունենք այս պայմանությամբ նաև սոցիալական ծառայությունների համար ձեռնարկներ ենք փորձում ստեղծել, որովհետև հենց մենք առաջնամարտիկներն, այսպես ասած, բժիշկները, իրենցից հետո սոցիալական ոլորտի աշխատողները, իրենք էլ կարելի ասել ընթացք եղավ, որ 24 ժամ եւ ավել օրական աշխատում են եւ հենց այդ աջակցությունը, որ տրամադրում են ընտանիքներին, երեխաներին, իրենք են եւ իրենք էլ պետք է իմանան այն կանոնները, այն միջոցառումները, որոնք պետք է նաեւ գիտակցված կարողանան օգտագործեն եւ զերծ պահեն եւ իրենց եւ ընտանիքներին, որտեղ որ իրենք հաճախում են։ Խոցելիության տեսանկյունից բնականաբար երեխաները խոցելի են, ես կասեի ավելի երեխաները խոցելի են, որովհետև նույնչափ խոցելի են ինչքան որ մեծերը, կախված նրանից, որ ունեն շփումներ եւ կա վտանգ վարակակիր դառնալու, բայց իրենք առավել խոցելի են, որովհետև շատ ժամանակ դժվար է երեխաներին բացատրել, թե ինչու ինքը պետք է տանից դուրս չգա, ինչու ինքը կենտրոնում է եւ կենտրոնից դուրս չի կարող գալ։ Մեր կենտրոնի օրինակով մենք այս արտակարգ դրության սահմաններում մոտ 30 երեխա ենք մեր կենտրոնում ունեցել ապաստանվող եւ բավականին մեծ դժվարություններ երեխաներին անընդհատ բացատրել, որ գիտեք, նորից երկարացվեց արտակարգ դրության վիճակը, գիտեք, դուք նորից չեք կարող դուրս գալ, գնալ խմբակներ, շփվել ընկերների հետ, չգիտեմ, տեսակցել ծնողներին, որովհետև սա ճգնաժամային կառույց է մեր կենտրոնը եւ
երեխաները այստեղ են ապրում, բայց իրենք ունեն ընտանիքներ եւ պահպանում են կապը ընտանիքների հետ, իրենց սոցիալական կապերն են պահպանում եւ բացատրել երեխային իհարկե բացատրում ենք բոլոր հնարավոր եւ երբեմն նույնիսկ անհնար խնդիրով, բայց բավականին դժվար է երեխաների համար։ Մենք անընդհատ ամեն օր փորձում ենք թարմացնել իրավիճակը, որը տիրում է հանրապետությունում, ներկայացնում ենք իրենց, բնականաբար տրամադրում ենք բոլոր հնարավոր անհրաժեշտ միջոցները ինքնախնամքի պաշտպանության համար եւ փորձում ենք բացատրել կանոնները, որոնք պետք է պահպանել, նույնիսկ եթե իրենք պարզապես կենտրոնում են եւ դուրս են գալիս բակ, չգիտեմ, բակի ներսում են, շփվում են միայն կենտրոնի երեխաների հետ, բայց ինչպես պետք է պահպանել տվյալ կանոնները, ինչպես պետք է վարվել ընդհանրապես իրար հետ, ինչ է ենթադրում ընդհանրապես այս արտակարգ դրությունը, որոնք են դրանից հետո մեր քայլերը, ինչ պետք է անենք, այսինքն բավականին ավելի խոցելի են իմ կարծիքով երեխաները, քան չափահաս մարդիկ, որոնց հետ շատ ավելի հեշտ է դնել կանոններ եւ խնդրել, որ պահպանեն կանոնները։ Չնայած որ այսօր տեսնում ենք ամեն օր լրատվությամբ, թե ինչքան են դեպքերը, երբ որ նույնիսկ մեծահասակները դժվարանում են կամ ընդդիմանում են այդ կանոնները պահպանելու։ Մենք որոշ առումով ասած վերապրոֆիլավորել ենք մեր կենտրոնի աշխատակիցներին, որովհետև կապ չունի, թե իրանք կենտրոնում ինչպիսի գործառույթ ունեն, բոլորը ունեն որոշակի ժամանակահատված, որ երեխաների առօրյայով են աշխատում։ Այսինքն մենք միասին փորձում ենք համեղ բաներ պատրաստել, մենք միասին փորձում ենք մեր այգին մշակել, մենք միասին փորձում ենք տարբեր խաղեր խաղալ, այսինքն Եվ այդ ամենը կատարվում է պաշտպանված դիմակներով, ձեռնոցներով, այսինքն այդ, այո։ Եվ կոչ ենք անում հարգելի ռադիոլսողներ, ես ինքս հիմա տաղավարում եմ, կներեք ընդհատում եմ եւ կրում եմ ձեռնոց եւ դիմակ, որտեվ անհրաժեշտ է առաջինը ձեր եւ իմ անվտանգության համար եւ այն շղթան, որը կարող է դառնալ համավարակի պայմաններում, այսպես մեծ շղթա, եւ լավ է որ երեխաների մոտ դա երևի թե ամենադժվարն է ստացվում, լավ է որ ձեզ հաջողել է։ Շատ բարի։ Դժվարությամբ բայց հաջողել։ Շատ լավ է, դա խոսում այն մասին, որ անընդհատ աշխատանք է տարվում, հետևողական։ Իմ հաջորդ հարցը վերաբերում է կրթության իրավունքին երեխաների, քանի որ սա նույնպես ամենախոցելի իրավունքներից է այսօր, եւ եթե կարելի է համառոտ այսպես պատկերացնենք, ինչպես է ուսումնական process-ը վերաշարունակվելու, որտեղ կարծես թե արդեն այս process-ը այս շրջանում փորձել ենք ամփոփել, սեպտեմբերից եթե սկսվի այս ձևով, արդյոք ավելի պատրաստ կլինենք, քան այս տարվա մեջ ուսումնական, թե եթե իսկապես կարողանանք նորմալիզետը այսպես ապահովել, վերադառնալ, բայց ինչ հոգեբանական եւ այլ խնդիրներ կարող են ծագել, որտեղ դրանք տարբեր հարթակներում հաստատապես կծագեն։ Բնականաբար, հավանաբար ավելի պատրաստ կլինենք, քան ինչ այս ենք, որովհետև գոնե որոշակի ամիսների փորձառություն արդեն իսկ ունենք, գոնե որոշակի առումով երեխաները կարողանում են սովորել դրանց, սկզբնական շրջանում շատ դժվար էր, որովհետև դժվարությամբ էին կիրառում համացանցով աշխատելը, ուզում են իրենք պատասխանեին, ստացվում էր շփոթ, մի քանի հոգի միաժամանակ էին խոսում, նեղվում էին, որ ես ուզում եմ դասը պատասխանեմ, բայց ինձ հերթ չի հասնում, ինձ չեն լսում եւ նման այլ բաներ, բայց ժամանակի ընթացքում որոշակի բնականաբար հմտություններ ձեռք բերել են հեռավար դասերին մասնակցելու, անշուշտ շատ անգամ ավելի լավ եւ ավելի ճիշտ կլինի, եթե ունենանք այդ հնարավորությունը անվնաս շարունակելու կոնկրետ արկա կարգով ուսուցումը, բայց եթե ստացվի այնպես, որ երեխաներից կամ վտանգությունից ելնելով ստիպված լինենք շարունակել նման ձևով աշխատանքը, պարզապես կարծում եմ մինչև սեպտեմբերի 1-ը անհրաժեշտ կլինի եւս մեկ անգամ կարիքների գնահատում անել եւ հասկանալ արդյոք բոլորն են, որ ունեն այդ հնարավորությունը, հասանելիությունը շարունակելու համացանցով դասեր անել հեռավար տեսքով եւ բայց պատրաստվածության ու հմտությունների առումով ավելի պատրաստ կլինեն, քան մինչ այսօր։ Բարի, Ես խոսեի ռիսկերի մասին, այսինքն պատրաստվածությունը գլոբալ առումով այո համաձայն եմ, բայց մենք ունենք այսպես ասած ընտանիքներ, որտեղ ունեն կրթությունից դուրս մնացած երեխաներ կամ երեխաներ, որոնք շեմին են հասել եւ մի քիչ այդ մոնիտորինգային այդ վերահսկողությունը մասնագիտական առումով, եթե նորից անդրադառնանք սեպտեմբերից հեռավար կրթության, մի քիչ այսպես ասած ետ է մնում։
ունենք ընտանիքներ, որ ամենօրյա աշխատանք են իրականացնում։ Նույն մենք աշխատում ենք սոցիալական աջակցության տարածքային բաժինների հետ, սոցիալական դեպք վարողների հետ։ Եղել են դեպքեր, որ ամեն օր գնացել ենք երեխային տարել ենք դպրոց, այսինքն այդ ծնողի կողմից միգուցե չկարևորելը կրթության, միգուցե երեխայի կողմից կամ այն կրթական հաստատությունը լիարժեք չի ընդգրկել երեխային եւ երեխան չի ցանկացել եւ այլն, այս խնդիրներն ունենք եւ ես կարծում եմ, որ այս ռիսկերը մի քիչ ավելի կշատանան, եթե հեռահարի դեպքում լինի եւ այդ մեր մոնիտորինգային գործընթացը նորից կդառնա էլի հեռավար, բայց այս պարագայում այդ հաճախակիությունը, այդ կոնկրետ հստակ աշխատանքները, որ հենց հաղորդման սկզբում էլ նշեցինք, որ ավելի դեմ առ դեմ պետք է լինի եւ այլն, մի քիչ հետին պլան կմղվի եւ այս պարագայում մենք չենք կարող պատկերացնել, թե ուր կտանի այն երեխաներին, որոնք որ այդ ռիսկային իրավիճակում են, եւ նույնիսկ այն երեխաներ, որոնք ռիսկային իրավիճակում են եւ պետք է գնան առաջին դասարան։ Սա մեզ մոտ է նորից խնդիր, այսինքն մենք կարծում եմ, որ այդ ռիսկերը կունենանք եւ պետք է նաեւ, եթե որոշակի գործողությունների պլան ենք մշակում, սեպտեմբերից հեռավար սկսելու, նաեւ այս ռիսկերը հաշվի առնենք նոր սկսենք աշխատել։ Շատ բարի, ես շնորհակալություն եմ հայտնում, մեր հաղորդումը մոտեցավ իր ավարտին, իհարկե շատ հարցեր կա շոշափելու, անդրադառնալու, որտեղ այն իրավունքները, որոնք ոտնահարվում են ակնհայտորեն կամ կարող են այսպես պարզվի, որ ժամանակի ընթացքում երեխաները դարձել են տարբեր իրենց իրավունքների ոտնահարման զոհ, շատ են, իհարկե կարելի է այլ հաղորդում նաև կազմակերպել, շնորհակալություն եմ հայտնում հարգելի հյուրեր եւ հիշեցնեմ մեր ռադիո լսողներին, որ այսօր մեր հյուրերն էին սոցիալական աշխատանքի փորձագետ, մանկական զարգացման հիմնադրամ Ռոզա Սոլոմոնյանը եւ ՀՈՎ երեխաների կենտրոնի բազմամասնագիտական թիմի ղեկավար Մարգարիտա Տեր-Հովհաննիսյանը։ Շնորհակալություն եւ պարզապես ուզում եմ ամփոփել, որ ըստ համաշխարհային տնտեսական ֆորումի աղբյուրների ՄԱԳ-ի հետազոտությունների համաձայն այսօր աշխարհում Իսլանդիան, Ֆինլանդիան եւ Շվեյցարիան համարվել են այն երկրները, որոնք շատ լավ ապահովել են երեխաների իրավունքների պաշտպանությունը համավարակի օրերին եւ հուսանք այն ջանքերը, որոնք դուք գործադրում եք նույն ձեր արշավի շրջանակներում եւ յուրաքանչյուրի ձեր կազմակերպության շրջանակներում, իրոք կապահովեն մեր երեխաների իրավունքների պաշտպանության ավելի բարձր մակարդակ։ Շնորհակալություն ձեր ջանքերի համար եւ այսօրվա զրույցի համար։